Ո՞վ է նապաստակից վախկոտ։ Լատիշական հեքիաթ։ Այնպես եղավ, որ նապաստակը զզվեց ապրելուց։ Եվ ինչպես չզզվի կյանքից, երբ բոլորը նրան հետապնդում են։ Ցերեկները որսորդներն են իրենց շներով հետապնդում, գիշերները տեղ չի գտնում գայլից, հետո աղվեսից, հետո էլ մյուս գազաններից։ Իսկ վերևից էլ արծիվն ու բազեն հանգիստ չեն տալիս նրան։ Նույնիսկ կատուն էլ է իր ճանկերը խրում նապաստակի մորթու մեջ։ Շատ ծանր է կյանքս, տրտնջում է նապաստակը։ Բոլորն ինձ հետապնդում են, բոլորն ինձ նեղացնում են։ Ինչի՞ է պետք խղճուկիս ապրելն աշխարհում։ Ավելի լավ է գնամ լճում խեղդվեմ։ Ու նապաստակը գնում է լճում խեղդվելու։ Իսկ լճի ափին շատ գորտեր են լինում։ Նրանք էլ են նապաստակի պես շարունակ ահուդողի մեջ ապրում։ Հենց որ գորտերը նապաստակին տեսնում են, վախից ջուրն են լցվում։ Նապաստակն էլ հենց որ տեսնում է գորտերն իրենից վախեցան, այլևս չի ուզում խեղդվել։ Այ քեզ բան, ուրախանում է նա։ Ախր նրանք ինձնից վախեցան, փախան։ Էլ ինչի՞ եմ դարդանում։ Երևում է գորտերի վիճակն ավելի ծանր է, քան իմը։ Տես է, ինչքան շատ էին, բայց մի նապաստակից վախեցան։ Նապաստակը ուրախությունից այնպես է ծիծաղում, որ շրթունքը պատռվում է։ Եվ այդ օրվանից էլ նապաստակի շրթունքը երկատված է։ Եվ ինքն էլ այլևս չի անիծում իր կյանքը, և խեղդվելու մասին էլ չի մտածում։